Ես ասեմ, որ կարոտախտով տարապող մարդու համար հայրենին միշտ շատ քաղցր է, և ես երբեք դժգոհ չեմ գնում իմ հայրենիքից, շատ մեծ դժվարություններ հաղթահարելով կարողանում եմ ճանապարհը էլ ավելի հարթեցնել։ Հարթել եմ, հիմա պլպլացնում եմ, այսպես ասած, որովհետև երբ որ հոգիդ խաղաղ չի, դու չես կարող ստեղծագործել։ Դու անգամ բեմում նվագում ես, բայց այդ հոգու խաղաղությունը չկա, և քո գործիքը քեզ չի ենթարկվում։ Եթե դու նվագում ես, բայց դու գիտես քո երկրում պատերազմը կամ չգիտեմ վտանգը, դու չես կարող երբեք այդ անմնացորդ նվիրումով այդ ստեղծագործությունը նվիրել դիմացինին։ Դուք գիտեք, որ Ռուսաստանը այսօր նույնպես դժվար օրեր է ապրում, իսկ քան որ մենք ապրում ենք եւ ստեղծագործում Ռուսաստանում, դա չի կարող մեզ չանրադառնալ։ Բարձրացած Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք կանոնահարուհի Նարինե Մախասյան, ինչնակացումը Տիգին Մախասյան հրավերն ընդունելու համար։ Նախ բարի գալուստ հայրենիք, դուք եկել եք Մոսկվայից, ինչ նպատակով, ինչ ծրագրերով Տիգին Մախասյան, անձնական թե ստեղծագործական։ Ես եմ շնորհակալ հրավերի համար ողջույն բոլորին, և նպատակը, քանի որ ծնողներս ապրում են Հայաստանում, իսկ ես Մոսկվայում, ամեն տարի պարտադիր լինում եմ Հայաստանում, այս անգամ և անձնական, և կարող եմ ասել գործնական, ինչ առումով, որ կան հերվում շատ մեծ պլաններ, իհարկե այդ ամենը դեռ խմորվում է, բայց կա այսպիսի ցանկություն, որ մենք այստեղ կարողանանք ունենալ նաև Արարատ բենդով Հայաստանում, հայրենիքում մենահամերգ, և դա իմ ցանկությունն է, և իմ երաժիշտ ընկերների օգնությունը, որ մենք համերգի ամբողջ հասույթը նվիրաբերենք մեր պատերազմում մասնակից զոհված հայրենակիցներից ինչ-որ մեկի անապահով ընտանիքին։ Ինչ տպավորություններ ունեք հայրենիքից հետ պատերազմյան Հայաստանում, Մոսկվայից եք եկել, և ձեր այսպես ասած դիտարկումները շատ ավելի օբյեկտիվ և անաչառ կարող է լինել։ Ես ասեմ, որ կարոտախտով տարապող մարդու համար հայրենին միշտ շատ քաղցր է, և ես երբեք դժգոհ չեմ գնում իմ հայրենիքից, անկախ նրանից ցանկացումներ կան, չգիտեմ, բոլորի համար է դժվար, այսօր ամբողջ աշխարհում կա դժվարություններ, հա, չենք կարող ասել, որ միայն Հայաստանն է տուժված և տարապում է։ Իհարկե հայ ժողովուրդը ամբողջ կյանքում է տանջանքներով, դժվարությամբ ստեղծում և առաջ քայլում, բայց մենք հենց տարբերվում ենք այլազգերից, ինչով մեր պայքարելու մեծ կամքի ուժով, և ես հպարտ եմ, որ ես հայ եմ, և շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ հայրենիքում գտնվելու և վայելելու այն ջերմը, այն պայծառը, այն քաղցր, այն համեղը, այն հյութեղը, որը կա իմ հայրենիքում։ Տիգին Մախասյան, այսօր Ռուսաստանն էլ է պատերազմական, հա, իրավիճակի մեջ, դա որևէ կերպ անդրադառնում է ստեղծագործող անհատի վրա, թե այն ամենայնիվ մշակույթն ու այսպես ասած պատերազմ, քաղաքականություն հնարավոր լինում է տարանջատել։ Ես ձեզ ասեմ, որքան էլ ուժեղ լինենք մենք արվեստագետներս, չի կարող պատերազմը հետք չթողնել մեզ վրա։ Եվ ասեմ ավելին, երբ իմ Հայաստանն էր ծանր օրերում, և մենք հեռվում, իհարկե ֆինանսապես բոլորս ենք օգնել, միշտ ամեն ինչով, որս ինչով կարող էր օգնել, հակուս, չգիտեմ, ինչ հնարավոր է եղել, մենք բոլորս կարողացել ենք մեր փոքրիկ հնարավորությամբ աջակից լինել, բայց երբ հեռու ես, և երբ ծնողիդ ներքին ահազանգը, հա, այդպես, որ վախի մեջ են ապրում, երբ բարեկամդ, մենք էլ մեր ազգը մեծ ազգ է, Մալխասյանները, և կորուստ ունեցանք, ցավոք սրտի շատ ջահել բալիկ կորցրեցինք, և հասկանում եք, դա չի կարող չազդել, ոչ մի արվեստագետի մոտ դա այսպես ուղղակի չի անցնելու գնա, և ես էլ ունեցա այդպիսի խորը ապրումների արդյունքում Պորտկում։ Պորտկումն այն էր, որ մենք համերգ ունեցանք մենահամերգ Արարատ բենդով, դա 21 թվականի դեկտեմբերն էր, և մենք շատ հետարքիր նորարարություն արեցինք, բայց այնքան տխուր էր այդ ծրագիրը, և դահլիճը բոլորը չկար, փոքր, մեծ, տարիքային սահմանափակում իհարկե երբեք չենք ունենում, դահլիճի հանդիսատեսը բոլորը լաց էին լինում, և գիտեք ինչ, որտեղ հասկացան
այն ինչ մենք ուզում էինք փոխանցել, դա այն հոգուցավն էր, որը եւ այն անկարողությունը այդ օրերի, որ դու զգում ես հայրենիքից հեռու եւ շատ ես ուզում, որ այսպես գրկել, պաշտպանել, հա, որովհետեւ ծնողներ, հարազատներ եւ կապ չունի միայն ծնողը ու հարազատը, հայրենին, հողը, հա, այն հողը, որտեղից ծնունդ ես առել, եւ քանի որ դու չես կարողանում գիրկը տարնել ու պահպանել մոր նման, այդպես հոգու պորտկում եղավ եւ մենք ունեցանք այդ փառահեղ համերգը եւ այդ հոգեվիճակը եւ այդ այնինչ ուզում էինք այդ օրերին խոսել տվեցինք երաժշտության միջոցով։ Այդ արքի է, հա, երբեմն բարերը նույնիսկ չեն հերիքում, այսպես ասած, այդ հոգեվիճակը ներկայացնելու համար կանոնը լեզու ունի եւ կարողանում է իր խոսքը հասցնել հանդիսատեսին։ Միանշանակ ունի ոչ միայն կանոնը, բոլոր երաժշտական նվագարանները եւ հենց դա է մեր առաքինությունը, որ մենք երաժշտության միջոցով փոխանցում ենք մեր ներքին աշխարհը։ Այսինքն, տեսեք, կոմիտասյան ստեղծագործություն ենք նվագում, չէ՞։ Մենք պիտի կարողանանք այնքան իմանալ կոմիտասի հոգեվիճակը եւ կոմիտասն ինչ է ուզել տալ այդ երաժշտության ունկնդրին, հա, որ նույնը կարողանանք վերարտադրել եւ մատուցել։ Իմ գործիքը ունի այդ հնարավորությունը միանշանակ։ Ձեր կանոնը սկսեց երկխոսել դուդուկի, դաշնամուրի եւ էլի։ Այո, կամանչա։ Կամանչայի հետ։ Այո, the whole, այո։ Ու դրանով ձևավորվեց Արարատ բենդը։ Հետագա այդ երկխոսությունը ինչպես ստացվեց եւ արդյոք համահունչ էին այդ գործիքները։ Այո, շատ ակտիվ մարդ եմ, շատ եւ փոքրից շատ սիրել եմ, երբ գործիքները քայլում են ժամանակին համահունչ ռիթմերով։ Եվ ուղակի դարձյալ հոգու պորտքում փորձեցի ստեղծել այն բենդը, որը երազել եմ մանկուց։ Եվ ունեմ հրաշալի ընկերներ, մեկը մյուսից փառահեղ երաժիշտներ, բոլորը բարձր կրթական գիտելիքներով, եւ հավաքելով իմ շուրջ, խնդրեցի եկեք մի բան անենք, էլի փորձենք բոլորը միահամուռ, այսպես կողքս կանգնած, օգնել են ինձ, եւ փոքր ընտանիք ենք ստեղծել։ Եվ կարողանում ենք այնքան ջերմ մտնոլորտ պահել ու պահպանել, որովհետև եթե չլինի այդ անկեղծ միջավայրը, դու չես կարող անկեղծորեն վերարտադրել երաժշտությունը եւ նվիրել ունկնդրին։ Եվ փառք տիրոջը մենք կարողանում ենք հրաշալի կերպով լեզու գտնել իր միմյանց հետ եւ ստեղծել այն ամենը, ինչ ունենք այսօր։ Այսօր երգն ու երաժշտության, այսպես ասած, մակարդակը, որակը շատ փոխվել է, հա, այն ավանդական գործիքները երաժշտական արդյոք իրենց հանդիսատեսը գտնում են այսօրվա ռուսաստանյան հանդիսատեսի մոտ։ Ես ձեզ ասեմ, որ երբ 2010 թվականին մեկնեցի Մոսկվա, իհարկե ամուսնացա եւ գնացի հայրենիքից, ես կարող եմ հստակ ասել, հա, մեծ-մեծ չի հնչում դա, ես հստակ ասեմ, որ այնտեղ չէին ճանաչում ինչ բան է կանոն նվագարանը։ Ես գուցե մեծ է հնչում, բայց պիտի հպարտորեն ասեմ, հասել եմ այն արդյունքին, որ այո, նույնիսկ ռուսները այսօր այնքան sense քաղցր են այդ ընկալում եւ ինչ հետաքրքիր այս, ինչ գործիք է մեր Գուսլինա նման, ասում եմ, այո, ձեր ժողովրդական նվագարանին էլ է նման այն։ Եվ այո, մենք այսօր հասել ենք այն մակարդակի, որ մենք ռուսական բարձր բեմերում կարողանում ենք ներկայացնել մեր ազգային նվագարանը, ասեմ ավելին, մենք շրջագայում ենք տարբեր ռուսաստանի քաղաքներով մեծ քաղաքներով մեկ։ Եվ շատ կուզենամ պատմել մի շատ հետաքրքիր համերգի մասին, որը տեղ ունեցավ Ռուսաստան-Հայաստան դիվանագիտական հարաբերությունների 30-ամյա հոբելյանական տարվա կտրվածքի շրջանակներում, տեղ ունեցավ Ռուսաստանի Նագինսկ քաղաքում, եւ քանի որ Արարատ բենդին շատ են սիրում, հպարտորեն պիտի ասեմ, սիրում են եւ կան շատ լավ մարդիկ մեր կողքին եւ միշտ աջակցում են։ Եվ այդ համերգը կազմակերպեց Չերնագալովկա քաղաքի, Չերնագալովկան նույնպես մեծ քաղաքներից մեկն է Ռուսաստանում, հայկական համայնքի ղեկավար Նաիրի եւ Սերինե Քոսյանները, ովքեր ուղակի այնքան են սիրում Արարատ բենդը, ես միշտ ասում եմ, դուք պիտի դառնաք մեր պրոդյուսերը։ Իրենց շնորհիվ կայացել է բազմաթիվ անգամներ Չերնագալովկա քաղաքում, իսկ այս անգամ արդեն ասացի 30-ամյա հոբելյանական տարվա շրջանակներում շատ-շատ հետաքրքիր համերգ տեղի ունեցավ, եւ այդ համերգը մեկնաբանվեց ռուսական 360 ալիքի շնորհիվ, եւ այդ ամենի համար ուզում եմ անպայման շնորհակալությունս հայտնել իմ շատ սիրելի Նաիրին եւ Սերինեին, ովքեր ուղակի ջանք չեն խնայում
եւս մեկ անգամ ներկայացնելու ազգայինը, այն ազգայինը, որը մեր ազգի դեմքն է։ Ես միշտ ասում եմ, կրոնից եւ մեր լեզվից հետո մեր ազգային նվագարաններն են մեր դեմքը, եւ մենք պարտավոր ենք այն փաղակշել եւ հավուր պատշաճի ներկայացնել ոչ միայն ռուսուն կնդրին, ոչ միայն ռուսաստանաբնակ հայրենակիցներին, այլ նաեւ աշխարհով մեկ, որովհետեւ մշակույթն է աշխարհի բոլոր լեզուներին հավաքողը, մշակույթն է այն միակ լեզուն, որի կողք համախմբվում է աշխարհը, եւ միայն մշակույթի ու սիրո միջոցով մենք պիտի կարողանանք խաղաղություն ներարկել աշխարհին։ После распада Советского Союза Москва и Ереван сохранили не только братские отношения между двумя странами и народами, но и создали платформу сотрудничества, которая содержит все ключевые направления развития. К 30-летию установления дипломатических отношений между Россией и Арменией в районном доме культуры провели праздничный концерт. На протяжении всех прошлых десятилетий принято 270 меморандумов о сотрудничестве, куда входят разные направления – образование, наука, в том числе и культура. И сегодня вот в рамках данного мероприятия мы хотим показать армянскую культуру, народную культуру. Под звуки армянских народных инструментов канон, тхол, дудук, а также межнациональных фортепиано и контрабаса группа Ararat Band исполнила не только известные национальные произведения, но и удивила зрителей игрой под русские народные песни. Мы уже неоднократно выступали в Ногинске и нас очень тепло принимали. Вот. Тут очень, так сказать, доброжелательная публика, и нам приятно с ними взаимодействовать. Для меня это союз, да, потому что я с детства к этому приучался, и к армянскому, и к русскому языку. И для меня на самом деле нет границы между армянским и русским языком. Концерт проходил не без сюрпризов. Почетный гражданин Ногинска Карен Арутюнян также присоединился к многочисленным поздравлениям. Добрый вечер, уважаемые друзья, мои земляки. Земляки – это мои ногинчане, которым я уже более чем 30 лет здесь работаю, живу, вдохновляюсь. И исполнил на фортепиано самую известную народную армянскую песню «Ов Сирун Сирун», которая звучит в кинофильме «Мимино», после чего она обрела еще большую межнациональную популярность. «Ов Сирун Сирун». На концерте в честь 30-летия дружбы между Россией и Арменией все выступления подтвердили единство культур и уважение друг к другу. Մտադիր չեք ձեր բենդում համալրել նաև երգչի կամ երգչուհու միգուցե։ Ասեմ, որ մենք ունենք երգչուհի, եւ քանի որ ես Հայաստանում եմ, իսկ բենդը շարունակում է աշխատել, ինձ փոխարինում է երգչուհին, այսինքն կանոնին փոխարինում է երգչուհին, եւ շատ գեղեցիկ է հնչում եւ շատ սիրուն է նայվում, եւ ոչ միայն չենք համալրում, այլ ասեմ, որ մենք ուղակի ամեն համերգին ներկայանում ենք ինչ որ մի հետարքիր կերպ։ Այսինքն մի համերգում համալրում ենք քամանչայով, մյուս համերգին հրավիրում ենք թառ նվագարանը, ասեն ինչու, ինչու է դժվար, որ մենք ամեն համերգի չենք այդ ամենը անում, շատ դժվար է, մենք չունենք ֆինանսական ոչ մի աջակցություն, այդ ամենը արվում է իմ ջանքերի շնորհիվ, եւ քանի որ շատ դժվար է, հա, Մոսկվայի կենտրոնում դահլիճը պատվավոր վարձել եւ ունենալ այդ հնարավորությունը ներկայացնելու ունկնդրին պատվավոր բեմից, բայց ինչը իմ պարտականությունն է, ես գտնում եմ, որ իմ նվագարանը այնքան ազնվագույն է, որ պիտի աշխարհի բոլոր բեմերից հնչի, եւ այդ հնարավորության պակասի պատճառով մենք չենք կարողանում հրավիրել տարբեր երաժիշտներ, եւ ամեն համերգին չի, որ այդ հնարավորությունը կարողանում ենք ստեղծել, ուստի մեր փոքր նեղ կազմով շրջագայում ենք տարբեր քաղաքներում, որտեղ իսկապես գնալը գալը մեծ ծախսերի հետ են կապված, շրջագայում ենք, բայց երբ կամ մի փոքր հնարավորություն, անպայման ներգրավվում է քամանչան, անպայման ներգրավվում է թառը, որտեղ դրանք
համալրում է եւ ել ավելի է գեղեցկացնում Արարատ բենդի հնչողությունը։ Սովորաբար միշտ երաժիշտները հետին պլան են մղվում եւ արջևում, այսպես ասած, բեմի երգիչ երգչուհիներն են։ Ինչպես ձեզ հաջողվեց դառնալ բավական հայտնի, հա, այսօր էլ երբ թեկուզ Google որոնողական համակարգում փնտրում ես, բերում է մի քանի հայտնի քաննահարուհիների անուններ՝ Հասմիկ Լեյլոյան, Նայնե Մալխասյան եւ եւս, հա, մի քանի սինը։ Սա անձի, այսպես ասած, անձով է պայմանավորված, որն է գաղտնիքը, հա, լինել, այսպես ասած, առաջին պլանում, թե երկրորդ։ Ասեմ, նախ նշեցիք իմ շատ սիրելի դասախոսի անունը, Հասմիկ Լեյլոյան, ես հպարտորեն պիտի ասեմ, որ սիրում եմ լիդեր կանանց, և Հասմիկ Լեյլոյանը ինձ համար մանկուց եղել է երազանք, այն կետը իմ կյանքի, այն տեղը, որտեղ պետք է ձգտեմ և հասնեմ և պիտի նմանվեմ իրեն։ Իհարկե նմանվել չեմ կարող, Հասմիկը իր ուրույն տեղը ունի թե կանոնի աշխարհում և թե հասարակ կյանքում, բայց քանի որ իմ դասախոսը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, ժողովրդական արտիստ Հասմիկ Լեյլոյանը, քաննարուհի, իմ երազանքների կինը, չեմ կարող իրեն նմանվել, փորձում եմ և այդ լիդերությունը փոխանցվել է ինձ, կարող եմ ասել, և այո, հենց այդպես էլ հաջողվեց, և հաջողության ճանապարհին նաև իմ Շացենի Լելոյանի օգնությունն է մեծ եղել, և 20 թվականին, երբ որ աշխարհում այդ չարաբաստիկ հիվանդությունը աշխարհը գրավեց, և մենք էլ անմասն չմնացինք այդ լռությանը և տանը նստելուն, դարձյալ չէի կարող ուղակի այսպես նստել և նվագում է ինձ համար, իսկ իմ շատ սիրելի մի լավ ընկեր ունենք, Շահեն Պետրոսյանը, Facebook-յան հզոր է ջունի և ասաց, նա պետք է աշխատեք և ներկայացրեք, մեծ սիրով համաձայնել եմ, մենք ունեցել ենք եթերներ, և այդ եթերների արդյունքում ես հասկացա, որ ժողովուրդը կապ չունի Հայաստանում ապրող թե դրսում, ունի ուղակի կարոտ, կարոտ իրենց ժամանակն է, այ իմ ծնողները, հա, իմ ծնողները ապրել են Ռուբեն Մաթևոսյան, հա, Արև Բաղդասարյան, չգիտեմ, մեծամեծ Օֆելիա Համբարձումյան, մեր մեծերով, հա, Գոհար Գասպարյան, և ես լսել եմ այդ ամենը, իմ մայրը երբ տոլման փաթաթում էր, երգում էր տոլմակ եփեմ բիբարով ժողովրդական երգը, որը ես բացի իմ մորից ուրիշտեղ չեմ լսել, այնքան այդ կան, այ հիմա արդեն կա, հա, իմ սիրելի ընկերուհի Լուսինեն Նազարյան, եթե չեմ սխալվում, Նուբարի Լուսինեն ենք ասում իրեն, այ իրենք արդեն արտնացրել են այդ արվեստը, այդ ժողովրդական, այդ քաղցրը, երկերը արտնացրել են, բայց ուզում եմ ասել, այդ մանկուց ականջներս շոյված քաղցրությունը չի կարող ուղղակի այդպես կորել, և այդ հայտնիությանը Ռուսաստանում հայտնիություն, չեմ ասի թե այնպիսի հայտնի ենք, որ դուրս են գալիս, մեզ գալիս են, ասում են վայ վայ վայ, ես այդպիսի հայտնիության չեմ էլ ձգտում, ինձ համար կարևորը, որ երբ կանոնը հնչում է, այ մարդիկ իմանան, որ սա կանոն նվագարանն է, այդ է ինձ համար հայտնիությունը, բայց Արարատ բենդը, այո, հայտնի է, հայտնի է ինչով, որովհետև իր պուճուր կազմով անում է իրենից մեծ գործեր, որովհետև իմ երաժիշտները անպայման ուզում եմ ասել իրենց, Հենրի Ղուկասյան, ով Ռուսաստան, Մոսկվայում ունի գործող հզոր դոհոլահարների դպրոց, Ղուկասյան դոհոլահարների դպրոց, ոնց կարող ես չգնահատել այդ մարդու արած աշխատանքը, կարողանում է միաժամանակ և դպրոցը կերտել, և կարողանում է Արարատ բենդով շրջագայել և ներկայացնել կաշվե դհոլը, կաշվից դափը, հա, որ մեր երկերի քաղցրության մեծամասնությունն է, ուզում եմ ներկայացնել իմ դուդուկահարին Հայկ Ավաքյան, ով կոնսերվատորիա, ասպիրանտուրա, հա, այսպես դաբաղյանական դպրոցը կերտում է Մոսկվայում, ունի աշակերտներ և շարունակությունն է դաբաղյանական դպրոցի, խոսում եմ Գևորգ Դաբաղյան ժողովրդական արտիստի մասին, ոնց կարող ենք չգնահատել և չսիրել, հա, այդ մարդկանց, Հայկ Ավաքյանը, Ալբերտ Ամիրաղյան իմ դաշնակահարն է, ով ավարտել է Գնեսինի, քանի որ ծնվել է Մոսկվայում և ապրում է այնտեղ, ավարտել է Գնեսինի անվան ակադեմիան և ջազային բաժինը, և փառահեղ դաշնակահար է, ով լրացնում է մեր գերագույն հաճույք պատճառող նվագարանների ձայնը, հա։ Եթե չեմ սխալվում, դուք եւս դասավանդում եք, հա, դուք խոսեցիք ձեր դասախոսի մասին, մի փոքր անդրադառնանք նաև ձեր մանկավարժական գործունեությանը, քանի սանուն եք և ինչ հաջողություններ կան այստեղ։
Այո, ասեմ, սաների թիվը չեմ կարողանում ցավոք սրտի ընդլայնել, ինչու, որովհետև շատ մեծ զբաղվածություն ունեմ, բայց չեմ կարող նաև չդասավանդել, որովհետև Հասմիկ Լեյլոնական դպրոցը մաքրամաքուր, հա, կանոնի դպրոցը, այդ նվագելա ոճը, ձայնը, հնչողությունը, քաղցր նվագելա հնչյունները, քաղցր Հասմիկյան, ես չեմ կարող չտարածել, ես պարտավոր եմ, որովհետև այդ դպրոցն եմ տանում ինձ հետ, հա, Եվ մեծ սիրով ուղակի դասավանդում եմ եւ փոխանցում եմ իմ գիտելիքները իմ սաներին։ Ես ունեմ այս պահին 4 սաներ, ասեմ, որ դասավանդում եմ հայորդիկ հայ երկուպարի կենտրոնում։ Կենտրոնը գործում է 25 տարի արդեն։ Կենտրոնի գեղարվեստական ղեկավար եւ հիմնադիր Անահիտ Սարգսյան, առիթից օգտվելով ողջունում եմ եւ ասում, որ շատ սիրում եմ բոլորին։ Եվ մենք այնտեղ ունենք եւ այս բոլոր նվագարանները, որ ասում եմ դասավանդվում են, դասավանդվում են հայորդիկ կենտրոնում։ Եվ այո, չենք ուղակի պարտավոր ենք, մենք չենք կարող այդ կրթական համակարգը չտեղափոխել եւ չներկայացնել մեր հայրենակիցներին դրսում ապրող, որովհետեւ այդ մարդիկ հնարավորություն չունեն գան, այստեղ սովորեն ու գնան։ Հեշտությամբ է հաջողվում հայ երիտասարդին, այն էլ օտար երկրում ապրող, այսպես ասած, սմարթֆոնները փոխարինել կանոնով։ Տեսեք, հետարքիր հարց տվեցիք, ասեմ ավելի, իմ բոլոր աշակերտները եկել են այսպես ձայնը հնչյունը իրենց ականջը փաղակշելու արդյունքում ինձ իմ հետևից։ Մեկը 40 անց կին է, ով ում շատ եմ հարգում, որովհետև նա ուղակի պատահաբար լսել է իմ նվագը լինգվիստիկի ինստիտուտի լեզվաբանական ինստիտուտում, տարերի գյուտի օրվան նվիրված համերգեր, և ես նվագում էի միջանցքում, այդ պաստարի կողքին նվագում էի, հնչում էր կանոն, մարդիկ գալիս էին լսում էին ու մտնում դահլիճ։ Այդ կինը ուղակի սիրահարվել էր նվագարանին եւ եկավ ինձ հարցեր էր տալիս այդ նվագելու ընթացքում։ Դուք դասավանդում եք, ասում եմ այո, կարող եմ գալ, ինձ թվում էր ինքը ինձ ծաղրում է, որտեղ նայում եմ տարիքին, մտածում եմ ինքը ծա եւ եկավ, ասեմ ավելին, 2 տարի ավել մենք արդեն միասին ենք եւ ուղակի այնքան մեծ սիրով գալիս է դասերի։ Մյուսը Facebook-յան իմ եթերներին, որը 20 թվականին այդ տանից վարում է այդ եթերները, իմ Ալիսան եկել է Facebook-յան եթերի։ Այսինքն բոլորը լսում են, սիրահարվում եւ ցանկությունը, եթե կա մարդու մեջ, վերջ, գալիս են քո հետևից եւ շատ մեծ սիրով են գալիս։ Տիկին Մարխասյան, իսկ դուք տարիներ առաջ սիրով եք մտածել այս գործիքին, հա, երիտասարդ աղջնակը, այդ մեծ գործիքը ձեռքին, հեշտությամբ ստացվեց, թե սկզբում, այսպես ասած, ձեր եւ կանոնի համատեղությունը բարդ էր։ Կյանքում ոչինչ հեշտությամբ չի լինում, մարդ պիտի ունենա կամքի ուժ։ Կամքի ուժի հարցում ծնողներիս եմ պարտական, որովհետև մայրս մեծ ազդեցություն ունի իմ մասնագիտության ընտրության եւ առհասարակ շարունակության մեջ։ Պարտական եմ ամբողջ կյանքում մորս այս փառահեղ մասնագիտությանը տիրանալու համար, եւ երբ եղել են այդ մանկական, չասեմ կապրիզ ուղակի, երբ կա նաեւ զուգահեռ անցնող առարկաներ, հա, բացի մասնագիտությունը, դպրոցում ուսումնանում, սոլֆեջոյից խեղճանում էի այդ սկզբի տարիներին եւ չէի ուզում գնալ, մայրս պահել է գործիքս եւ ասել, որ դու այլևս չես գնալու, իսկ հետո անցել է որոշակի ժամանակ եւ ես ուղակի պահանջել եմ, որ տվեք իմ կանոնը, բայց ես պիտի նշեմ, որ ես ունեցել եմ ուղակի հրաշալի առաջին ուսուցչուհի Քնարիկ Խաչատրյանը, ես սովորել եմ Վեդու երաշտական դպրոցում եւ իրեն եմ շատ պարտական, եւ պարտական եմ նաեւ իմ ուսումնարանի ուսուցչուհուն, ովքեր ինձ օգնել են իմ երազանքին մոտենալու։ Ես ասացի, չէ՞, որ Հասմիկ Լեյլոնի ինձ համար այն բարձրունքն է եղել, որին ու ես միշտ ձգտել եմ եւ երազել եմ, որ պիտի հասնեմ, եւ այս քայլերը ինձ օգնել են ինձ դեպի Հասմիկը տանելու, եւ ուսումնարանի ուսուցչուհին Անահիտ Նանագուլյան, ով ինձ համար նույնպես ուրիշ աշխարհ է, եւ իր մասին խոսելուց այսպես միշտ ուզում եմ գրկել ու ասել, որ ես շնորհակալ եմ եւ իրեն, եւ իմ առաջին ուսուցչուհուն, եւ առաջի տեղում իմ Հասմիկ Լեյլոյանին։ Շատ հետաքրքիր է, որ այս անշնորհակալ իրավիճակում դուք այսքան շնորհակալություններ եք բաշխում այն մարդկանց, ովքեր եղել են ձեր կենսագրության ճանապարհին, հա։ Տիկին Մախասյան, անդրադառնանք նաև համերգներին, հա, դուք նշեցիք, որ մեծ բեմերում եք ելույթ ունեցել, իսկ հետարքիր է, քան օրինակ մենք սովոր ենք, հա, որ զուռնա դհոլով ենք միշտ ամեն արարողություն նշում, իսկ կանոնը տեղ ունի, օրինակ ռեստորանային, այսպես ասած, խնջույքների ժամանակ, թե իր տեղը ավելի մեծ բեմերն է։
Տեսեք, մեծ բեմի հիզուգահեռ, մեծ բեմը մեզ ֆինանս չի տալիս, հա, տուն տանելու, այսպես ասեմ, օրինակ իմ երաժիշտ է, այսքան չարչարվում ա գալիս, ոչ բոլորն են Մոսկվայում ապրում, ապրում են, ասենք, մերձ մոսկովյան քաղաքներում, և շատ դժվար է հավատացեք, ասենք, ոնց որ ամեն օր, ոնց ասեմ, նոյեմբերյանից գան քաղաք, փորձ անեն, գնան, դուք պատկերացրեցիք, չէ, ինչ հեռավորության մասին եմ խոսում, դուք պատկերացրեք, այնքան սիրով են գալիս իմ երաժիշտ ընկերները և այնքան մեծ նվիրում կա մեր այդ միասնական աշխարհին ներկայացնելու մեր ազգային դեմքը, հա, այդ իսկ պատճառով մենք նաև փորձում ենք, և ասեմ ավելի, ես հպարտորեն եմ այդ մասին խոսում, ինչու, որովհետև շատ մարդիկ կան, որ ռեստորանից են կողմ դահլիճը և ռեստորանը չեն կարողան տարբերակել, և երբ որ երաժիշտը ռեստորանում ա համերգ դնում, նա սիրով գնում ա, բայց երբ դրվում ա դահլիճում, նա չի հասկանում դահլիճի մեծությունը, հա, և չի գալիս դահլիճում ունկնդրելու, ասենք օրինակ Քանոն նվագարան, հերիք չի, որ չի ճանաչում Քանոնը, հլը մի հատ էլ պետք գնա Տոմս Առնի գա, նա չի անի կյանքում, բայց երբ դու գնում ես ու ասենք ռեստորանի ինչ որևիցե մի խնջույքի ժամանակ նվագում ես Քանոնը և նրա ականջը շոյվում ա, հետարքրությունը առաջ գալիս, ասում ա, վայ, ես իսկ ժամանակ չգիտեի, որ մենք այսպիսի նվագարան ունեինք, դուք աշխարհը հռչակ է, հա, բոլորը գիտեն, ծանոթ են, սիրում են, Քանոնը, չգիտեմ, Քամանչան, յետին ոնց որ պլանում, երկրորդ շարքում են, հա, երկրորդ ապրում, բայց հիմա այդպես չի, հիմա այո, մենք հասել ենք նրան, որ նույնիսկ միջոցառումներին ասում են, չէ, եթե Քանոնը չկա, չենք ուզում, ուզում ենք, որ անպայման Քանոնի հետ լինի երգը, պատկերացրեցիք, ինչ եմ ասում, և ես դրանով ուղղակի չեմ կարող չհպարտանալ, որովհետև ինձնից հետո եկող սերնդի համար ես ճանապարհ եմ հարթել, այո, հպարտորեն կարող եմ ասել, գուցե մեծ է հնչում, բայց ես այդ ջանքը իմ ուսերին դրած արել եմ, Մոսկվայում այսօր Քանոն նվագարանը պահանջարկ ունի, հավատացեք, ես մեծ սիրով գնում եմ և այն որ ոնց ասեմ, շատ մեծ դժվարություններ հաղթահարելով կարողանում եմ ճանապարհը էլ ավելի հարթեցնել, հարթել եմ, հիմա պլպլացնում եմ, այսպես ասած։ Դուք համագործակցել եք Աննա Մայլյանի հետ և ունեցել եք հայաստանյան, այսպես ասած, երգիչ երգչուհիների հետ համագործակցության փորձ, իսկ Ռուսաստանի երգիչ երգչուհիների հետ հնարավոր, այսպես ասած, եզրեր կան համագործակցության առաջիկայում նման հեռանկար կա։ Հեռանկարներ կան, չեմ ուզում փակագծերը բացել, որովհետև երբ մի բանի մասին խոսում ես և հետո չի լինում, ասում են, հա, եկավ գլուխ գովեր, ես գնաց, հա, այդ մասին չեմ ուզում փակագծեր բացել, հեռանկարներ միանշանակ կան, ես ձեզ ասացի իմ նպատակն է, որպիսի Արարատ բենդը համագործակցությունն ոչ միայն ռուսաստանյան աստղերի, այլ ռուսաստանյան տարբեր պատվավոր դահլիճներից, հա, ելույթ ունենա, այլ նաև աշխարհի, և ես կարծում եմ Աստված ուշ կտա մեզ բոլորիս, կխաղաղեցնի աշխարհը, մենք կունենանք այդ հոգու խաղաղությունը, որովհետև երբ որ հոգիդ խաղաղ չի, դու չես կարող ստեղծագործել, դու անգամ բեմում նվագում ես, բայց այդ հոգու խաղաղությունը չկա և քո գործիքը քեզ չի ենթարկվում, դու պիտի ինքան սիրով այդ ամենը անես, մենք սիրով ենք անում, բայց երբ երկիրն ա, հա, երբ դու նվագում ես, բայց դու գիտես քո երկրում պատերազմ ա կամ չգիտեմ վտանգ ա, դու չես կարող երբեք այդ անմնացորդ նվիրումով այդ ստեղծագործությունը նվիրել դիմացինին, դրա համար Աստծո պիտի խնդրենք միշտ խաղաղություն, առողջություն և առաջիկա ծրագրեր, այո իհարկե, մենք քանի ապրում ենք, պիտի միշտ ստեղծագործենք և պիտի միշտ ունենանք այն բարձր կետը, որին պիտի ձգտենք և հասնենք, և ես շնորհակալ եմ բարձրալին, այո, իմ կյանքում ստացվում է դա։ Շատ մեծ հաջողություն ունեցավ սաունդ ֆիլմերի սաունդթրեքների վերաբերյալ, հա, ձեր համերգը, այն հնարավոր է կրկնվի։ Անպայման, ոչ միայն կրկնվում է դա, այլ մենք դա մեզ համար առաջի, մենք շատ տարբեր համեր, ամեն համերգ ներկայանում ենք յուրովի, նորովի ավելի շատ, նորովի ենք ներկայանում ամեն համերգում և քանի որ ունենք արդեն այս ծրագիրը այն, որ քաղաք որ պիտի գնանք, մենք առաջարկում ենք սիրով, բայց հավատացեք, բոլորին առաջնահերթ գերում է ֆիլմերը, ինչու, որովհետև դարձյալ ասում եմ կարոտախտ, և ինչու, որովհետև երբևէ չի կատարվել այդպիսի աշխատանք, որ ազգային նվագարաններով հնչի ֆիլմի երաժշտություն, այն էլ երեք գործիքով, երեք մեր նվագարանները գումարած կոնտրաբաս և դաշնամուր,
Այդպիսի փոքր կազմով, այդպիսի սիրուն, չգիտեմ, շատ շքեղ հնչողություն ունենք, մենք երևի հնարավորություն կունենանք ներկայացնելու։ Շատ սիրուն հնչողությամբ մենք ներկայացրել ենք, իհարկե չենք կարող բոլոր ֆիլմերը, հայտնի ֆիլմերից, ասենք մի 7 ֆիլմ ենք ներկայացրել, արձագանքը ուղղակի աննկարագրելի է։ Այնքան, որ այդ ծրագրով մենք Չերնագալովկա քաղաքում ներկայացանք, Նագինսկ քաղաքում ներկայացանք, առաջիկայում Կալուգան է մեզ սպասում, Օբնիսկ քաղաքը, ինչու՞ չէ, Կրոսնադարն է մեզ սպասում, շատ, շատ տարբեր քաղաքներ, Ստավրոպոլ քաղաքն է մեզ սպասում, դրանք առաջիկած այն ծրագրերն են, այն փակագծերն են, որի մասին չեմ ուզում խոսել և չեմ ուզում շատ մեկնաբանել։ Տեսահոլովակներ ինչու չկան Էդիկին Մալխասյան և դրանք սպասված են։ Այո, տեսահոլովակ ասեմ ինչու չկան, ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր արտիստի էլ ավելի հայտնի է դարձնում տեսահոլովակը։ Արդեն ասացի, որ մենք ֆինանսական ոչ մի աջակցություն չունենք։ Եթե պիտի ուղակի տեսահոլովակ ներկայացնես, այսինքն որակային առումով, հա, չլինեն այնտեղ թույլ որակ լինի, այդպես մենք ամեն օր դաշտում, չգիտեմ, համերգից կտոր, միշտ այսպես կարող ենք ուղակի կպցնել ու ներկայացնել։ Ես թերի աշխատանք չեմ սիրում։ Լավ աշխատանքի համար գումարներ են հարկավոր։ Արարատ բենդը դեռ այդ հնարավորությունը չունի, որ անընդմեջ այո, դա էլ է շատ կարևոր, ինչու, որովհետև յուրովի մեկնաբանմամբ յուրաքանչյուր երգ կլինի, թե գործիքային երաժշտություն, անընդհատ տեսահոլովակն էլ պտտելով դու կարողանում ես էլ ավելի հրամցնել հանդիսատեսին։ Դեռևս այդ հնարավորությունը չունենք, ֆինանսականի մասին է խոսքը։ Հայ հանդիսատեսը երբ է ունկնդրելու ձեզ Հայաստանում։ Եթե ամեն բան լավ լինի և խաղաղ լինի մեր աշխարհի երկինքը, այսպես ասեմ, դուք գիտեք, որ Ռուսաստանը այսօր նույնպես դժվար օրեր է ապրում, իսկ քան որ մենք ապրում ենք և ստեղծագործում Ռուսաստանում, դա չի կարող մեզ չանրադառնալ։ Մենք ի վերջո և էստեղից ենք, և այնտեղի մասնիկն ենք, և երբ որ խաղաղ լինի, դա կլինի կամ աշնանը, կամ գարնանը, շատ ենք ուզում, բայց գիտեք, նույն փաստն է, հա, ֆինանս, աջակցություն,
Ասենք տեսեք, ես կարող եմ այսօր գնալ պայմանավորվել դահլիճի հետ, դահլիճը վճարել, բայց ինձ այստեղ օգնական է հարկավոր, ով պետք է զբաղվի այդ հարցերով եւ տոմսային հարցերով, ես ասացի, եթե մենք համեր դնենք այստեղ, դա սիմվոլիկ է լինելու։ Ինձ պետք չի 5000 դրամանոց տոմս, 2000 դրամ, չէ, 500 դրամ ես պատրաստ եմ տոմսի արժեք դնելու, որոշակի գումար հավաքվի եւ ես սիրով իմ ձեռքով իմ ընկերների հետ միասին նվիրաբերենք ինչ որ մի ընտանիքի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի եւ այս դրական էներգիայի համար։ Շնորհակալ եմ անչափ հրավերի եւ առհասարակ այն ջերմության, որը ստացա այստեղ եւ առհասարակ որ կա այսպիսի հնարավորություն ներկայացնելու հայրենիքում մեր արվող աշխատանքը, որտեղ իսկապես մենք մեծ աշխատանք ենք տանում հայրենիքից դուրս։ Շնորհակալ։ Խաղաղ ու պայծառ երկինք բոլորիս։ Ամեն։